Այժմ տեսնենք ինչպիսի իրավիճակ է 2025 թվականի մայիսի 12-ին Կարիճ համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում Կարիճ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների անձնական ոլորտում։ Սիրելի կարիճներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ կլինեն հաջողություններ։ Կա խնդիրներ, խնդիրները կախված է ֆինանսական պրոբլեմներից։ Ձեր մոտ ֆինանսական պրոբլեմները կլուծվեն եւ անձնական ոլորտում խնդիրներն ու պրոբլեմները կհաղթահարվեն։ Դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս կգաք։ Գիտեք ինչ, սիրելի կարիճներ, ձեր անձնականը եւ ֆինանսականը ամբողջովին իրար կապված է։ Եթե ֆինանս կա, ձեր անձնական երջանկություն կա։ Այստեղ նույնպես նման իրավիճակ է ցույց տալիս։ Կարիճը առանց ֆինանսական հաջողության անձնական երջանկություն չի ունենում, որովհետև կարիճը պետք է ֆինանսապես հաջող լինի։ Եվ դուք, սիրելի կարիճներ, քանի որ այս լիալուսինը ձեր հովանավորության տակ է, ձեր էներգետիկայի տակ է, ինքը ակտիվացնում է ձեր ֆինանսական հաջողությունը, ինքը ակտիվացնում է ձեր անձնական երջանկությունը։ Այս լիալուսինը, սիրելի կարիճներ, դա 100 200%-ով ձեր լիալուսինն է, ձեր համար է նախատեսված և ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություններ, կլինի ֆինանսական հաջողություններ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների ֆինանսական ոլորտում։ Ձեր, էլի եմ ասում, և ֆինանսականը, և անձնականը իրար հետ կապված է։ Փող կա, երջանիկ եք, փող չկա, դուք ձեզ երջանիկ չեք զգում։ Սիրելի կարիճներ, այս լիալուսինը ձեզ հնարավորություն կտա երջանկություն ստանաք, ֆինանսական հաջողություններ ունենաք, սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն ունենաք։ Եթե նույնիսկ պարտքեր ու պրոբլեմներ կա, դուք հնարավորություն կունենաք այդ պարտքերից, այդ պրոբլեմներից ձերբազատվել և դուրս գալ։ Գիտեք ինչ, սիրելի կարիճներ, 2025 թվականի մայիսի 12-ի տեղի ունեցող լիալուսինը, դա իրոք ձեր լիալուսինն է, ձեր էներգետիկայով լցված և ձեր և անձնական և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների առողջական ոլորտում 2025 թվականի մայիսի 12-ին տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում։ Կան որոշակի առողջական խնդիրներ, բայց կա նաև լավացում։ Գիտեք ինչ, սիրելի կարիճներ, ցույց է տալիս, որ կան առողջական խնդիրներ, խորհուրդ եմ տալիս անպայման դիմեք բուժհիմնարկություն, որովհետև բարդություններ չկա, թեթևակի ֆինանսական ներդրում և դուք ամբողջովին կլինեք առողջ։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի կարիճներ, 2025 թվականի մայիսի 12-ին Կարիճ համաստեղության հովանավորության տակ տեղի ունեցող լիալուսնի ժամանակահատվածում։ Այո, սիրելի կարիճներ, ձեր երազանքը կկատարվի, ֆինանսական հոսքեր և անձնական երջանկություն։ Այժմ տեսնենք ինչ է։